Հսկողական 237 ձեռնարկել համապատասխան միջոցներ 170 ավտոբուսի ձեռքբերման նպատակով գնման գործընթաց կազմակերպելու ուղղությամբ եւ ներկայացնել տեղեկատվություն։ Պարոն Հարությունյան, մինչև դուք կսկսեք զեկուցել, սիրելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, այստեղ մենք նախկինում քննարկել էինք, որ 171 հատ եւս 8-6 մետրանոց ավտոբուսներ պետք է գնենք եւ նախկինում քննարկել էինք էլեկտրոավտոբուսների տարբերակը, բայց տարբեր քննարկումների բերումով հանգել ենք նրան, որ չափից ավելի դիվերսիֆիկացիան մեր ավտոբուսային պարկի կարող է խնդիրների առաջ կանգնեցնել եւ մենք ուղակի ունենալով մի ինչ-որ ավտոբուսային պարկ, ուղղակի այս պրոցեսը դեռևս կշարունակենք, այսինքն այս 170 ավտոբուսները ակնկալվում է, որ նույնանման ավտոբուսներ ենք ունենալու, որոնք որ ավելի մատչելի կլինեն նախնական գնով, բայց արդեն մեր հաջորդ փուլի 18 մետրանոցների մասին միայն քննարկում ենք էլեկտրոավտոբուսների տարբերակը։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Պարոն քաղաքապետ, նախ ինչպես նշեցիք, 8-6 մետրանոց ավտոբուսները էլեկտրական չլինելու հետ կապված, եթե դուք կտաք մի երկու բառով ներկայացնեմ, խնդիրը ավելի շատ պայմանավորված է հետևյալով. Իսկ ըստ իրաչափի, տվյալ ավտոբուսի մեջ մաքսիմալ քանակով մարդկոցներ տեղադրելու արդյունքում 1.5-ական լիցքավորմամբ տվյալ ավտոբուսը առավելագույնը կարողանալու է շահագործվել օրական 250 կիլոմետր, որը մեր գործող երթուղիների, ինչպես նաև նոր երթուղային ցանցի տրամաբանության մեջ բավարար չէ, եւ ավել մարդկոց հնարավոր չէ տեղադրել, քանի որ իր չափն է այդպիսին։ Դրա համար նպատակարմար չգտանք էլեկտրական ուղղությամբ տվյալ դասի մեջ շարժվելուն, որովհետեւ հակառակ դեպքում պետք է երթուղուց դուրս գնալ լիցքավորման, որը պրոբլեմ էր բերում, եւ տվյալ դեպքում ավել շարժակազմ էր պետք կրնելու, այս խնդիրը կարգավորելու հետ կապված հիմնական խնդիրը սա էր։ Ինչ վերաբերում է 8-6 մետրանով բնական գազով աշխատող ավտոբուսների հետ կապված, հայտնեմ, որ գնման հայտը արդեն իսկ ուրբաթորը ուղարկվել է գնումների վարչություն եւ ենթադրում եմ այսօր կամ վաղը այն կհրապարակվի։ Նշեմ նաեւ, որ որպես նախահաշվային գին կիրառված է Էժան իջեցրած գինը, ինչպես հիշում ենք, նախկինում 150 ավտոբուսի մրցույթի ժամանակ մենք բանակցությունների արդյունքում թվականակը սարքեցինք 180 եւ միավորի գինը իջավ, եւ տվյալ մրցույթը նույնպես հրապարակված է իջեցված նախահաշվային գնով։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, ինչ է նախահաշվային գինը։ Եթե չեմ սխալվում, 38-39 միլիոն դրամ մեկ ավտոբուսը, նախկինում 44-ի փոխարեն։ Շատ բարի, 170 թե 171։ 171, ինչի 171, որտեղ նոր երթուղային ցանցով պահանջող շարժակա, բացակայող շարժակազմը հաշվի առնելով ունեցածը, տարբերությամբ թիվը 171-ն է։ Շատ լավ, շնորհակալ եմ։